Սիրվարջան, բարի գալուստ, Բարաձեզ, սիրելի հեռուստադիտողներ, սիրելի դիտողներ, այսօր հյուրընկալում ենք Տիկին Սիրվարդ Քավուկյանի Sound of Children մշակութային կենտրոնի հիմնադիր եւ տնօրեն եւ ամառային ճամբարի Sound of Children ամառային ճամբարի Ուրեմն բավականին մեծ ծրագրեր կան եկող այս ամառային շրջանի համար եւ աշնանային շրջանի համար եւ ամենամոտը մայիսի 14-ին է կարծեմ մայրերի օրվան նվիրված հատուկ նախագիծ, հատուկ ծրագիր եք մշակել եւ նախաձեռնել, որ շատ կարող է երեխաների հետ։ Երեխաների շուրթերից հնչած ցանկացած երգ, ցանկացած բանաստեղծություն եւ որևիցե ստեղծագործություն յուրահատուկ է հնչում մայրերի համար իհարկե եւ ուզում մի քիչ նախ այս ծրագրի մասին խոսանք։ Ինչ է։ Շնորհակալություն մայրիկ խորագրով մեր ծրագիրն է Sound of Children-ի մայրերի տոնին նվիրված, որովհետեւ հիմնականում Sound of Children-ը ընտանիքը մամաներն են կառուցել եւ իրանք ահռելի մեծ աշխատանք են կատարում, որպեսզի տոկանք, առաջանանք, ավելի մեծ նվաճումներ ունենանք։ Ուրեմն ժամանակներ, որ մի հատ մեր մայրերին շնորհակալություն ասեինք եւ իսկապես շատ լավ մայրերի երգեր գիտեին, երեխաները արդեն երգում են թե անհատ ելույթներով, թե խմբակային, թե դուետներ եւ այլն։ Եվ ուղղակի միշտ մամաները sense թաքուն կնայեն ու կարտասվեն հուզմունքից այդ երգերից մտածեցինք որ այս տարի մայիսի 14-ին մեր մայրերին այդ նվերը անենք եւ այդ մեր նորից մեր մայրերի բոլորի ուժով եւ հավաքականությամբ Northridge համալսարանի Plaza del Sol համերգասրահում պետք է լինի համերգը սկանչելի համերգ ժամը 2-ին հուսամ կգան եւ կվայելեն այդ պահերը այդ իսկապես հոգեվոր հոգեկան բավականությամբ լի պահեր մեր սիրելի մայրերի համար մայիսի 14-ին ժամը 2-ին եւ Սիսան համալսարանի Northridge համալսարանի Plaza del Sol համերգասրահում հրաշալի իհարկե այնտեղ միջավայր եւ բարեբախտաբար եղանակը նաեւ արդեն մեզ ժպտում է, տաք եւ հաճելի է եւ ինչպես կարող են գտնել տոմսերը, ինչպես կարող են գտնել տոմսերի համար հեռախոսով կարող են 818 291 3845 կամ պարզապես զանգարեն ticket miket 818-265-0506 համարով եւ ապսպրեն իրանց տոմսերը։ Եղավ, հրաշալի։ Շնորհակալություն մայրիկ, այս խորագրով անսահման սիրով մայիսի 14-ին մայրերի օրը ջերմ ու բարի մթնոլորտում Sound of Children արվեստի կենտրոնի սաները կներկայացնեն բացառիկ մի համերգ։ Սիսան University-ի դահլիճում կայանալիք այս տոնախմբությանը իրենց տաղանդով հանդիսատեսի հիացմունքը վայելած փոքրիկ արտիստները կներկայացնեն սիրված հին ու նոր երգեր, պարեր ու ասմունք։ Դուք էլ կարող եք այս յուրահատուկ նվերն անել ձեզ ու ձեր մայրերին տոմսերի համար զանգահարելով 818-265-0506 կամ այցելելով ticketmiket.com։ Եկեք մեր ամենաջերմ տոնը մայրերի օրը նշենք միասին։ Sound of Children-ը իհարկե միշտ անակնկալներ ունի եւ բոլոր ծրագրերը նաեւ որ իրականացնում է այսպես վերջին հանդեսներ շռնդալից հաջողությամբ այնպիսի տպավորություն է թողում համայնքի մեջ որ հաջորդ տարին խոսքս գնում է իհարկե ամառային ճամբարի մասին հաջորդ տարին Էլ ավելի լավ է։ Էլ ավելի ակնկալիքները ավելի են բարձրանում։ Հիմա ամառային ճամբարը այս տարի նորից լինելու է Վենայսի Սուրբ Պետրոս եկեղեցում եւ Սրբոս Հեղինցյանց մարտաճարում Բրբանքում ինչ նոր ծրագրեր, ինչ լավ նորություններ։ Այդ որ ասեցիք որ ավելի շռնդալից ավելի մեծ հանդեսներ են ունենում, այդ երեխաներն են մեզ մղում։ Այսինքն իրանք այնքան ամեն տարի ավելի կատարելագործվում են, ավելի վարպետանում են, ավելի են սիրում բեմը, ավելի են սիրում թատրոնը, երաժշտությունը։ Այս տարվա գիտեք մենք ամեն տարի ամառային ճամբար ինչ որ մի խորագրով ներկայացել է, այսինքն անցյալ տարվանը Lion King-ներ ունենք այնքան մեծ հաջողություն բերեց, որ վերջում տարանք Ալեքսի թատրոն եւ այդքան հիանալի համերգ ունեցանք։ Այս տարվանը Annie musical-ն է, Annie musical։ Ինչքանով որ մեր ամառային ճամբարը հիմնականում ստեղծվել եւ
իր այսինքն իր մեսիան հայապահպանումն է, հայ մշակույթ, հայ երաժշտություն, հայկական սովորույթներ, ավանդույթներ եւ այդ ամեն խաղայինով այդ ամեն ինչը տալն է երեխաներին, բայց միևնույն ժամանակ երաժշտականը միշտ փորձում ենք միևնույն ժամանակ մի ինտերնացիոնալ մի հատ երաժշտական են մտցնենք եւ երեխաները ծանոթանան ընդհանրապես դասական աշխարհային երաժշտություն նույնպես ուրեմն այնին որոշվեց որովհետև այնին սկանչելի մյուզիկալ է սկանչելի երաժշտական բեմադրություն է եւ այս տարի գիտեմ որ շատ հոյակապ ելույթ պիտի լինի արդեն երեխաները ողջավորված են երգերը լսում ենք անում ենք պատրաստվում ենք կոստյում մնացած ամեն ինչ բեմականություն եւ այլն դերեր այդ բոլորը երգեր եւ այլն այդ բոլորին պատրաստվում ենք արդեն մեծ ողջավորությամբ Այն գիտենք որ Այնի պատմությունը ինքը այսպես ուսուցողական եւ բարախրատական, այսպես ասած, բովանդակություն ունի, ինչպես նաեւ ձեր ընտրած նախորդ պատմությունները, որ դասականներ են արդեն, Lion King-ը, Aladdin-ը, գիտեք, երեխաներին սովորեցնում են այս բարոյական հիմունքները, խիզախությունը, նվիրվածությունը, ընկերությունը եւ այո, ընտանիքը, գիտեք, բոլոր քրիստոնեական այն արժեքները, որ պետք է կարևորվեն թե ընտանիքների, թե ընդհանրապես հասարակության կողմից, որ այսօր ցավոք սրտի թե դպրոցներում, թե հասարակության մեջ պակասում է եւ նորից ձեր առաքելությունը աննկարագրելի է, անփոխարինելի է այն առումով, որ երեխաները դրան հաղորդակից լինելով մանավանդ այս տարիքում կարծում խորը խարսխվում է նրանց մեջ այս մշակույթը, այս արժեքները Տիկին Սիրվարդ, նախ այս տարի կարծեմ, եթե չեմ սխալվում, մի քիչ ավելի երկար է լինելու ճամբարը։ 8 շաբաթ է լինելու, այո, այս տարվա մեր ծրագիրը դանում առաջնորդարանում Սուրբ Ռևոնդ եկեղեցու տարածքում պիտի լինի 8 շաբաթ եւ կսկսի հունիսի 12-ից մինչեւ օգոստոսի 4-ը։ 8 շաբաթյա ծրագիր, բավական մեծ շնչով հայկականը պահելով իհարկե, եւ մենք երկու մասից է բաղկացած մեր այդ ելույթային ծրագրերը, երկու մեծ ելույթային ծրագիր ունենք, մեկը միշտ հայկական անպայման եւ մեկը international musical եւ այդ առաջինը Երևանին ենք նվիրելու այս տարի լրիվ Երևանի հին ու նոր երգեր արդեն պատրաստվում են, մինուսավորվում են, մաքրվում են մեր երեխաների համար պատրաստվում է որ պետք է հնչեցվի Երևան քաղաքի նվիրված բոլոր սիրելի երգերը Եթե չեմ սխալվում, արդեն կարող են դիմումները լրացնել Դիմումները արդեն այո կարող են զանգարել 818 401 7800 համարով եւ պայմանավորվեն ինչպես լրացնել լինկը եւ այսինքն application-ը իրանց կուղարկվի կամ ուղակի այցելեն եկեղեցի Սուրբ Ռևոնդ կամ Սուրբ Պետրոս այո հրաշալի Sound of Children-ի ամառային ճամբարը իհարկե յուրահատուկ է եւ երեխաների փորձառությունը այնտեղ անփոխարինելի վկայում են որպես ծնող իմ աղջիկը ձեր սիրալիր այսպես հրախուսմամբ մասնակցեց եւ բայց գիտենք որ Sound of Children-ը ունի մշտական իր այսպես խումբը մշտական մշակութային կենտրոնը որ շատ լուրջ զբաղվում եք այս երեխաների հետ ու ժամանակին հիշում եմ 90-ամյակներ եթե չեմ սխալվում 90-ամյակը աննկարագրելի մի հանդես նվիրեցին մեզ երեխաները վերջին Lion King-ը այնտեղ մասնակցեցին իրանք եւ հիմա նորից գալիս է մի նոր ներկայացում դպրոցի կողմից մշակութային կենտրոնի կողմից որը պիտի լինի Անուշ օպերան այո եւ մի քիչ ավելի մանրամասն եւ որտեղ այո եւ որտեղ Մենք Անուշ օպերա արեցինք Sound of Children-ը ծնունդ առավ Անուշ օպերայով եւ որ մի 20 հոգի շատ շնորհալի Հայաստանի Արմեն Տիգրանյանի անվան երաժշտական դպրոցի սաները հրավիրվեցին Ամերիկա մեր առաջինը ասեմ սրբազանի մեծ հովանու տակ եւ իմ ընտանիքը հովանավորեց այդ ամբողջ ծախսերը այդ երեխաներին բերեցինք Ամերիկա, Լոս Անջելես քաղաք եւ 3 օր Ալեքս թատրոնում Անուշ օպերա մանուկների աչքերով ծրագիրներ։ Բոլորին շատ ծանոթ, բոլորին սկանչեցրած մի օպերա, որը որ իսկապես մինչեւ այսօր արդեն 7 տարի անցել այդ օրվանից, մինչեւ այսօր խոսում են այդ մասին։ Ուրեմն նույն Անուշները այն ամենափոքրիկները մի քիչ արդեն մեծացած բարձա դեռ Հայաստանում Արմեն Տիգրանյանի անվան երաժշտական դպրոցի սաներն են Անահիտ Գևորգյանը
Գորժ Սարգսյանը մեր մտերիմներն են, որոնք մեր ամառային ծրագրերի մեջ վերջի 3 տարին մասնակցում են մեր ամառային ծրագրերի մեջ, հրավիրվում են եւ գալիս են եւ մեր թիմի հետ մեր երեխաներին մշակում են եւ դասյարակում։ Ուրեմն այս անգամ, քանի որ մենք ունենք իսկապես հիանալի արդեն երգչախումբ եւ սոլոիստներ, իհանձինս Մերի Մինասյանի, որը որ Անուշից արդեն արյաներ էր երգում եւ այդ երեխայի մի քիչ հետո ուզում եմ անպայման մի փոքր ինքը ներկայացնի իրան, ուրեմն այդ երեխայի այդ սկանչելի այդ արյաները երբ որ երգում ես արդեն աչքերս փակում ու ես Գոհար Գասպարյանն էի տեսնում իր մեջ փոքրիկ Գոհար Գասպարյան եւ մենք որոշեցինք որ մենք պիտի արդեն հրավերքը կար Գորժ Սարգսյանը կառավարության կողմից մշակութային Հայաստանի մշակութային նախարարությունից հրավերք էր արել մեր երեխաները իրենց այդ սկանչելի ելույթներով մի անգամ Երևանում ելույթ ունենան, ուրեմն ծրագիրը ինչ կլինի, որոշեցինք, որ Անուշն ենք տանելու։ Այս անգամ մենք ենք տանելու, ունենք սկանչելի Անուշ, ինչպես նշեցի, ունենք սկանչելի Սարո, Արսեն Բալումյանը, ունենք Անուշի մայրը, որ այստեղ է այսօր նորից կներկայանա, Մայա Քազանչյանը եւ իր ընկերուներով, Մոսին ընդերից է մեզ միանալու եւ մնացած բոլոր խումբը համարյա մենք ենք տանում։ Պարախումբը նորից Արմեն Տիգրանյանը կմիացնի, երգչախումբը նորից, բայց մենք բավական մեծ թիմով գնում ենք, 30 աշակերտով գնում ենք։ 30 աշակերտ։ Հսկայական խումբը, մեծ պատասխանատվություն։ Մեծ ծնողները իհարկե ընկերակցելու են բոլորի ծնողները, այդ էլ մեծ բախտ էր եւ Sound of Children-ը ամեն ծախսային մեծ մասը համարյա այնտեղ մնալու, որոշ աշակերտների, մեր ստաֆի եւ այնտեղի բեմական այդ ամբողջ ծախսային մասը Sound of Children-ն հոգալու, որովհետեւ մենք հնարավորություն տանք, որովհետեւ մեր ծնողների համար շատ մատչելի գներով, ուղղակի իրանց տոմսերը առնելով իրան գան մեզ միանան եւ այնտեղ էլ ամեն ինչ լինում է մեծ աշխատանք կատարման այդ Գևորգյանը, Գորժ Սարգսյանը, որ ամեն ինչ մատչելի լինի, որ կարողանան այսօրվա դժվար պայմաններում այս ծնողները մեր երեխաներին բերեն հասցնեն Հայաստան։ Ներկայացում պետք է լինի Հակոբ Արոնյանի անվան թատրոնում, որը մեծ եւ լուրջ բեմ է, եւ երբ է տեղի ունենալու։ Հունիսի 17-ին, ժամը 7-ին, կարծեմ ուրբաթ օր է հունիսի 17-ը։ Մենք կհասնենք Հայաստան հունիսի 8-ին, ամիջապես հաջորդ օրվանից կսկսեն մեր փորձերը, որովհետեւ այս անգամ ամբողջային խմբային փորձերը եւ հունիսի 17-ին այդ մեծ համերգը կտանք, իհարկե մենք Հայաստանում բավական լավ ծրագիր ունենք, վայելքի ծրագիր, որ երեխաները եկեղեցիներն են գնալու, երեխաները օրհնություն են ստանալու եւ շարականներ են երգելու այդ եկեղեցիներում, արդեն շարականների վրա ենք պարապում եւ ունենք մի հատ էլ փոքր ֆիլհարմոնիայում վերջում համերգ, որ պետք է լինի ես քո զավակն եմ Հայաստան, խորագրի տակ, այդ էլ ենք պատրաստում մի խոսքով։ Սկանչելի ծրագրով եկեք միացեք մեզ գնանք։ Հույս ունեմ, դա ուզում ասեք, քանի որ մենք դժվար թե կարողանանք ձեզ միանալ, բայց հույս ունեմ, որ ձեր հետ նյութ եք բերելու եւ այստեղ պետք է կիսվենք մեր հանդիսատեսին։ Անպայման այսօր հենց այդ մասին խոսում էի շատ ողջավորված Սրբազան հոր հետ եւ մենք իր թույլատրությամբ նորից իր հովանավորությամբ հոկտեմբեր ամսի մեր վերադարձից հետո վստահ եմ, որ այդ Անուշը չենք կարող այտենց միայն Երևանում թողնել ու գալ, Անուշը պիտի ներկայացնենք այստեղ եւս այդ ավելի մանրամասնությունների մասին կարծում եմ ավելի ուշ խոսենք, սպասենք, անհամբեր։ Հիմա այստեղ անակնկալ ունենք, երեխաներն են այստեղ, նշեցիք Մերին, Մայան, Անժելան եւ պետք է խնդրենք, որպեսզի մի քանի երգ կարծեմ պետք է կատարեն, մեկը Մայրերի օրվա միջոցառումից մայիսի 14-ին, որ պետք է տեղի ունենա եւ կարծեմ Անուշ օպերայից հատվածներ։ Մերին արդեն մեծ բեմեր նվաճած եւ մեծ եւ լուրջ երգեր կատարած անձնավորություն է, բայց մինչեւ Անուշ օպերային անդրադառնալ, որ խոսում ենք Տիկին Սիլվարդի հետ, Մերի ջան, ինչպես սկսեցիր երգել։ Երգելը ես սկսեցի երգել 2 տարեկանից, 4 տարեկանից գնացի վոկալ եւ Դաշնամուրի դասերի, private vocal classes, and it's so surprising, so shocked that I came this far, and I'm really happy. When did you go to Sound of Children? I went to Sound of Children when I was about 7 years old, so 6 years ago. Going to Sound of Children is probably the best
thing in my life. Yeah. Sound of Children is like my second home. I love it so much, especially the teachers, Silvar Kavukjan and Ani Sarkisyan, and the people there. They're so amazing. Shatem Silumirans, my friends. I love them so much. I remember the first time you came here to the diocese. I'm not sure about the event, but you guys, it was 3 of you, right? It was you, your sister, or one of your sisters, I guess? And you were wearing this Armenian taras, հայկական տարազներ էի քաղաքել։ Եթե չեմ սխալվում, համբարձումի տոնի ժամանակ էր։ այո։ So, հրաշալի մի երգեցողություն ու հիմա խնդրում եմ, որպեսզի մի երգ կամ երկու երգ ըստ քո ցանկության մեզ նվիրես, որպեսզի մենք հանդիսատեսի հետ կիսվենք ու իրանք պատկերացնեն, թե մենք ինչու ենք այսքան գլուխ կողում ու քեզ կողում եւ նաեւ մայրերի օրվան նվիրված համ այս միջոցառմանը մասնակցեն, համ եթե Հայաստանում դիտում են մեզ, մասնակցեն անուշ օպերային։ Շատ շնորհակալ եմ մեկ ջան։ Մերսի շատ։ Մեկ ուրիշ յուրահատուկ հյուր ունենք, Մայա Քազանջյանը, ով նաև երգելու է Անուշ օպերայի մեջ մերի հետ եւ մնացած Sound of Children-ի երեխաների հետ։ Մայա ջան, դու քան տարեկանից ես սկսել երգել։ Ես չեմ հիշում, բայց ես գիտեմ, որ ես անընդհատ սիրում եմ երգել եւ ես մինչև Sound of Children եկա, ես իմ ձայնս practice չէի անում։ So Եվ Sound of Children եկար, արդեն սկսեցիր practice անել, հա, ավելի օգտագործել ձայնը, մշակել։ Ինչ միջոցառումների մեջ ես եղել, ասեմ, ինչ համերգների եւ այլն կհիշես։ Lion King-ի մեջ կայր դու։ Այո, ես Lion King-ի մեջ Nalan էի։ Ես Alex Theater-ի համար Nalan էի։ Եվ ես
մի քանի 2 տարի մենակ summer camp-ն է եկել, 2 տարից հետո սկսեցի գնալ choir-ը եւ ես փոքրիկ համերգների մեջ եմ եղել եւ մեծ համերգների մեջ ամենամեծը Lion King-ն էր, ես Chinese Theater-ն եմ գնացել, երբ Sounds of Solomon-ն կարծեմ երկրորդ անգամն էր, որ գնայինք, ես Alex Theater-ն եմ գնացել, Lion King-ը եւ Անուշ օպերան։ Մայան նույնպես պետք է երգ կատարի այսօր, բայց Մայան կմիանան մյուս մեր երգչուհիները, Անջելան եւ Մերին, խնդրեմ համեցեք աղջիկներ։ Գիշեր ցերեկ սնարիս մոտ արթուն մնացի Դու երգել ես օրոր իմ անուշ մայրիկ Սաղ տարիներ կանցնեն եւ դու արդեն ծերացար Բայց քո որդու սերը սրտում բախտավորվեցար Սաղ տարիներ կանցնեն եւ դու արդեն ծերացար Բայց քո որդու սերը սրտում բախտավորվեցար Ապրիր ուրախ կյանքիդ մատաղ իմ անուշ մայրիկ Քո մայրական ձայնդ քաղցր է սրտիս հատորիկ Քաղցր ձայնով օրոր կասես օրորիտ մերնեմ Ինձ սնուցել մեծացրել ես քո կյանքին մերնեմ Ինձ սնուցել մեծացրել ես քո կյանքին մերնեմ Ունենք նաև Մերի քույրիկը Անջելա Մինասյանը, Անջելան էլ պետք է մի երգ երգի, խնդրեմ Անջելա ջան։ Մայր իմ սուրբ ու բարի Դու կյանքի վեհություն Քո ձեռքի տակ ապրող զավակնի կյանքում չտեսնի դանություն Ասում եմ թե նա մայջունի Ով մայրական քնշակ չի տեսել Ով մայրական ծեծի չի լացել Նա որ մեծացել Ապրեք, շատ ապրեք, ուզում վստահեցնեմ մեր հեռուստատողներին, մանավանդ եթե նայում եք այս տեսանյութը հեռախոսով, չեք կարող պատկերացնել, թե ինչ անուշ եւ քնքուշ են այս երեխաների ձայները, եւ որպեսզի իսկական այդ քնքշությունը լսեք, պետք է գնաք մայիսի 14-ին Մայրերի օրվան նվիրված միջոցառմանը Sound of Children-ի կողմից կազմակերպված նորից հեռախոսը կապնվելու համար կարող եք զանգահարել 818 291 3845 հեռախոսահամարով։ Շնորհակալություն մայրիկ։ Այս խորագրով անսահման սիրով մայիսի 14-ին Մայրերի օրը ջերմ ու բարի մթնոլորտում Sound of Children արվեստի կենտրոնի սաները կներկայացնեն բացառիկ մի համերգ։ Սիսան University-ի դահլիճում կայանալիք այս տոնախմբությանը իրենց տաղանդով հանդիսատեսի հիացմունքը վայելած փոքրիկ արտիստները կներկայացնեն սիրված հին ու նոր երգեր, պարեր ու ասմունք։ Դուք էլ կարող եք այս յուրահատուկ նվերն անել ձեզ ու ձեր մայրերին տոմսերի համար զանգահարելով 818-265-0506 կամ այցելելով ticketmiket.com։ Եկեք մեր ամենաջերմ տոնը Մայրերի օրը նշենք միասին։ Տիկին Սիրվարդ, անչափ շնորհակալ եմ, որ երեխեքները Մենք ենք շնորհակալ, մենք ենք շնորհակալ։ Վերջում գիտեմ նաև եւս մեկ բան կա, որ Sound of Children-ի հետ այդքան կապ չունի, բայց ձեր ընտանիքի հետ կապ ունի եւ ուզում եմ նաև սրա մասին խոսեք, որովհետեւ ապրիլ 24-յան այս շրջանն է
եւ շատ կարեւոր իրադարձություն է մեր համար հայերիս եւ ընդհանրապես այստեղի գլենդելահայության համար։ Խնդրեմ։ Այո, ես ուզում եի անպայման նորից ժողովուրդը մեր հանդիսատեսը եւ ընդհանրապես համայնքը ծանոթանար, տեղյակ լիներ, որ AMC Americana Glendale կինոթատրոնում ապրիլի 21-ից 28-ը ներառյալ Սողոմոնի երգեր ֆիլմը պիտի ցուցադրվի 2 սեանսով, առավոտը կարծեմ 10-ին եւ երեկոյան ժամը 7-ին։ Տիկին Սիլվարդ, նորից շատ շնորհակալ եմ ընդհանրապես Sound of Children-ի համար, միջոցառումները, որ կազմակերպում եք, աննման եւ շատ կարեւոր։ Եվ ընդհանրապես ձեզ համար եմ շնորհակալ, որովհետև առաքելությունը, անկեղծ եմ ասում, առաքելությունը, որ դուք եք անում այստեղ մեր համայնքում, մեր երեխաների համար, շատ քչերը կան, մատերի վրա կարող ենք հաշվել եւ մենք որպես համայնք պարտավոր ենք աջակցել, ներկայացնել բոլոր այս միջոցառումներին, որպեսզի շարունակականությունը ապահովենք եւ ձեր հաջողությունը գիտենք, որ մեր երեխաների հաջողությունն է։ Մեր երեխաները, այսինքն ես ինձ պարտք եմ համարում վաղվա սպյուրքը կերտելու, այսինքն մենք այսօր ունենք այո սպյուրք, բավական ուժեղ սպյուրք, բայց վաղը կամ դրանից հետո մեր սպյուրքը կերտելու համար մենք պետք է փոխանցենք այս սերն ու այս մեր մշակույթը մեր երեխաներին, մեր հաջորդ սերնդին եւ ես դա մեծ սիրով եմ անում, որովհետեւ իսկապես իմ համար դա մեծ առաքելություն է։ Շատ շնորհակալ։ Շնորհակալ եմ ես։